Շահբազյանը ամուսինների ավագ դուստրը Անյուտան բնակարանամուտի կապակցությամբ ստացած նվերներն է խնամքով դասավորում գրադարակում։ Աղջկա երազանքը կատարվել է, վերջապես երկար սպասված իր առանձնասենյակն ունի, այն էլ գեղեցիկ կահավորված։ Շատ ուրախ եմ, որ ամեն սենյակում կա նաև գրասեղան, գրապահարան, մեզ համար դա շատ կարևոր է։ Հուսով եմ, որ այս մեջ մենք մեծ հաջողություններ կունենանք և առաջկա տարիներին ավելի ուրախ և ավելի խանդավառ կյանքով կապրենք։ 5 զավակ ունեն Շահբազյան ամուսինները, 3 տղայ ու 2 աղջիկ։ Ավակ որդին արդեն զինծառայող է, կրտսերը դեռ 7 տարեկան։ Երկար տարիներ շարունակ բազմազավակ այս ընտանիքը սեփական կտուր չուներ, իսկ կենցաղային պայմանների մասին արդեն ավելորդ է խոսելը։ Ապրում ենք ասկերան վարձով սկզբից, մի սենյակ էր, ոչ հարմար, հետո տեղափոխվեցինք Նորագյուղ, էլի 2 սենյակ էր, բայց հարմարություն չկար, լոգարան, էլի վարձով։ Այսուհետ շահբազյանները ստիպած չեն լինի վարձտալ բնակարանի համար, ունեն իրենց սեփականը, շքեղ մի օջախ, անհոգ ապրելու համար բոլոր պայմաններով։ Տիկին Բելայի համար թերևս նորակառուստան ամենասիրած անկյունը խոհանոցն է, իր բոլոր հարմարություններով։ Շահբազյանների երազանքն իրականացնողը Հայաստան համահայկական հիմնադրամն է, ենթակառուցվածքային տարբեր ծրագրերին զուգահեռ հիմնադրամը շարունակում է առանձնատներ կառուցել Արցախում ապրող 5 և ավելի զավակ ունեցող ընտանիքների համար։ Այդ նպատակին են ուղղվել հեռուստամարաթոն 2016-ի ընթացքում հավաքագրված գումարների մի մասն ու անհատ բարերարների նվիրատվությունները։ Խոշոր նվիրատուներից էին Անդրանիկ և Սեդա Բաղդասարյանները Ամերիկայի Միացյալ Նահանգներից, հենց վերջիններից բարերարությամբ է կառուցվել այս նոր օջախը։ Իրոք շատ հոյակապ կառուցված է, 4 սենյակային բնակարանն է, իր ամեն ինչով, խոհանոց առանձին, հարմարություններով, մի խոսքով նորմալ կահավորված։ Մնում է միայն ապրել այստեղ, այս հիմնականում էդել կլինի, ախր մեր նպատակները կիրականանա։ Ոհոնք մեր բարերարի Անդրանիկ Բաղդասարյանի, շատ խորիշ շնորհակալություններ ենք հայտնում մեր ընտանիքի անունից այսպիսի գեղեցիկ բնակարան կառուցելու և տրամադրելու համար։ Տոնական շամպայնով գավաթների զրնգոց, շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ, Շահբազյանների ուրախությանը մասնակից են դարձել Հայաստան համահայկական հիմնադրամի և շրջվարչակազմի ներկայացուցիչները, քաղաքաշինության նախարարության աշխատակիցները, համայնքի ղեկավարն ու իհարկե ընտանիքի նոր հարևանները։ Այսպիսով 4 սենյակ, խոհանոց, սանհանգույց և այդ ամենը կահավորված համապատասխան կահույքով ու կենցաղային տեխնիկայով, իսկ տնամերձը 1500 քառակուսի մետր է կազմում, տանտերն արդեն պլանավորել է, այգի է հիմնելու։ Մինչև տանը բնակվելը ծառեր, բերքատու ծառեր տնկել։ Ինչ նախատեսել եք, արդեն ինչ ծառեր էլ ներկա։ Արքայախնձոր, խնձորի, տանձի։ Առանձնատան կառուցապատումն իրականացրել է Շահբիլդինգ շինարարական ընկերությունը, վերահսկել են Հայաստան համահայկական հիմնադրամի և քաղաքաշինության նախարարության մասնագետները, վստահեցնում են, տունը կառուցվել է պահանջող բոլոր նորմաներին համապատասխան։ Բարեխղճորեն կատարվել են բոլոր աշխատանքները, սկսած հիմքի բետոներից, շարից, տունը ներկայությամբ ապահված է ջրով, հոսանքով, կահավորված է, մնում է միայն ապրել և պահպանել ամենակարևորը, որովհետև մարդիկ ֆինանսավորել են հանձինս Անդրանիկ Բաղդասարյանի Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Շատ հաճելի կլինի, որ այս ամբողջ ներդրվածը պահպանվի երկար ժամանակ, իրենք վայել են այս ամեն ինչը։ Նորագյուղում նոր թաղամաս է ձևավորվում, կիսակառուցած տներն են վկայում, Շահբազյանները շտով բազմաշունչ ընտանիքներով նոր հարևաններ են ունենալու։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։